Բանանջան կառավարության փոփոխությունից եւ այս մի քանի վերանշանակում նշանակումներից եմ ուզում հարցնել նախարարական, սրանք կզդես պարզապես իմիտացիոն փոփոխություններ են, թե մասնարարպես ուժային կառույցում փոփոխություններ այսօր տեղի ունեցած իսկապես միտում ունեն էապես բարելավելու իրավիճակը միջև կոնենտրությունները 17 թվականին։ Գիտեք, այսօր աշխարհում այլևս ոչ մի բան իմիտացիոն չկա։ Այսինքն չեն տնորինում Հայաստանում փոփոխությունները հայկական ուժերը։ Մենք արտաքին կառավարման ներքո ենք գործում, հիմա 100-ապատիկ, 1000-ապատիկ դա ավելացել է, եւ շատ կարեւոր է հասկանալ ըստ էության ինչ է տեղի ունենում։ Ուրեմն խոսել ենք այդ բանի մասին բազմաթիվ անգամ ձեզ հետ, որ աշխարհում կան ուժեր, որոնք ուզում են աշխարհակարգը պահպանեն, գույց ունեցող, եւ նրանք ուզում են փոխել։ Հիմա այն ուժերը, որ ուզում են պահպանել աշխարհակարգը, նրանց հիմնական գործիքը աշխարհով մեկ դարձել է քաոսի տարածումը, այն ինչ որ կատարում է Սիրիայում, Իրաքում, Լիբիայում, Եվրոպայում եւ նաեւ Հայաստանում։ Հայաստանում նույնպես ցանկություն կա քաոս առաջացնել, բռնկումներ, բախումներ եւ այլ եւ այլ, այդ ամենը վերել այդպիսի քաոտիկ վիճակի, որտեղ դա հնարավորություն է տալիս, ես հիմա դրան չեմ անդրադառնալ, ինչու այդպես բազմաթիվ անգամ խոսել ենք, եթե պետք լինի նորից կկրկնենք ձեզ հետ, բայց ուրեմն Հայաստանում փոփոխությունները, որ կատարվում են, մի կողմից քաոսի նպաստող, դրանով իսկ աշխարհակարգը պահպանող, այսինքն այդ ամբողջ կողոպուտը, ներս, դուրս եւ այլը կատարվում է, դա աշխարհակարգն է գույց ունեցող, եւ երկրորդը աշխարհակարգը փոխող։ Եվ այդ դեպքում այդ ուժերը ուզում են փոխել, նրանք շահագրված են, որ Հայաստանում, ինչպես նաև ամերիկյան աշխարհում, քաոս չտարածվի, կարգով կանոն լինի։ Հիմա այս տեսակետից այդ բոլոր փոփոխությունները, որ Հայաստանում կատարվեցին, այդ երկու տրամաբանությունների մեջ են։ Նրանք թելադրված են ընդհանուր գործընթացներով, իհարկե ամեն մի այսպես հանրապետությունում ներկայացված ուժ, խումբ, խմբակ փորձում է իր այսպես անելիքները անելով հարմարվել կամ չհարմարվել դրան, սա այլ հարց է, բայց ամբողջությամբ այդ փոփոխությունները տեղավորվում են այդ տրամաբանության մեջ։ Պարոն Անչան, ապրիլյան պատերազմից հետո հաճախ էր խոսվում, որ մենք իշխանությունները պետք է դասեր քաղեն, որ ուժային կառույցներում իրավիճակն այն չէ։ Հիմա նախարարի փոփոխություն, զինված ուժերի շտաբի ղեկավարի պետի փոփոխությունը ինչ որ դրական արդյունքի կարող են հանգեցնել, եթե հանկարծ թշնամին իսկապես դիմի այսպիսի գործողությունների, որովհետև այն որ նշում էր, որ մենք ունենք մարտական ոգի, բարձր պատրաստվածություն, միևնույն ժամանակ մեր զինված ուժերի բացերն ի հայտ եկան այդ օրերի ընթացքում։ Գիտեք, այսօր դրական է արդեն փոփոխության փաստնիկ։ Այսինքն, եթե բան է փոխվում, ապա դա արդեն դրական է։ Օրինակ, այն ինչ որ բլոկներ այն փոփոխությունների, որ իրականացնում էր հանրապետական կուսակցությունը եւ նրա ղեկավարը Սերժ Սարգսյանը, այդ փոփոխություններով մենք տեսնում ենք, որ ոչ մի փոփոխություն ըստ էության չկա։ Այսինքն այնտեղ, որտեղ նրանք են այդ տեղափոխությունները անում, իհարկե մենք շատ մեծ սպասելիքներ ունենք բանակից, բայց երբ որ փոփոխությունը քեզ ցույց են տալիս, որ փիլիսոփայությունը նույնն է մնում, հետո նայում ենք փոփոխությունները, որոնք կատարում են նախագահական ապարատում, նույնն է մնում իրավիճակը, ընտրական գործընթացներ տեղի ունեցան, էլի նույնն է մնում, այսինքն մենք ուզում ենք ինչ որ կա պահպանենք այդ ուրեմն հափշտակելու եւ հափշտակածը պահպանելու համակարգը, ոչինչ չի փոխվի, հույս չունենակ, սա է ազդանշանը ուրեմն նախագահականից եւ ուրեմն հանրապետական կուսակցությունից։ Այս մարդիկ կարծում են, որ խաղը շարունակում է, ինչ որ իրենք օրենքներ գիտեն, շարունակում է փակցրի ու տար խաղը եւ իրենք դա պետք է պահպանեն։ Ուրեմն պետք է ասեմ, որ նրանք շատ մեծ եւ կոպիտ սխալ են կատարում։ Արճակատումը արտաքին գլոբալ process-երի էապես ուժեղացել է, եւ այդ տեսակետից, երբ որ նրանք այս քայլերը անում են, իսկ այդ քայլերը նպաստում են քաոսի տարածմանը Հայաստանում, որտեղ դժգոհության ուրեմն նիշը պահում եւ բարձրացնում են, չէ՞ որ բոլորը սպասում էին փոփոխությունների։ Եվ այս տեսակետից իրենց արածը կոպիտ սխալ է։ Ես կոպիտ սխալի նկատի չունեմ, հարաբերություն ժողովուրդ մարդիկ են հոգեվիճակում, որ այսպիսի բաներ գոյություն չունեն իրենց համար, բայց սեփական կաշվի մասին նրանք մտածել գիտեն։ Եվ եթե մտածում են, որ Հայաստանում կարող է բերեն իրավիճակը քաոսի, իսկ նրանք չեն հասկանում, որ բերում են քաոսին, ասում են, այ ցույց տվեցիք, որ նույնն է մնում, այդպես նույնն էլ կմնա։
այ կառավարությունում փոփոխությունները։ Չգիտենք դրական, չգիտենք ինչպես եւ այլը, ժողովրդի մեջ կա մեծ սպասում դրական փոփոխությունների։ Եվ դա արդեն շատ լավ է, որ այդ սպասումը կա եւ այդ սպասումը կապվել ուրեմն կառավարության հետ, դա նշանակություն չունի, կստացվի թե չէ հիմա։ Այսինքն նշանակություն ունի, մենք բոլորս սպասում ենք, որ իրոք դրական լինեն, բայց առաջի խնդիրը նա է, որ ժողովրդի մեջ դրական սպասում է առաջացել։ Եվ եթե նույնիսկ կառավարությունում մի բան այն չի, այսպես չի եւ այլը, ավելի լավ է այնպես անել, որ նպաստել, որ ուրեմն դրական ամրապնդմի, ուրեմն պարտադրել անգամ այդ բանը։ Շատերը կզարմանան այդ պարտադրելը, այդ ով որտեղից ինչ, ես հետագա հարցերին ձեր պատասխանելով այդ հարցին կանարան, բայց հիմա կարևորագույն բան։ Եկավ այստեղ ակադեմիկոս Աղամբեկյանը, շատ հարգված մարդ, եւ 3 գնահատական տվեց, 3-ն էլ շատ կարևոր։ Առաջինը ասաց, որ ինքը հույս է կապում այդ Կարեն Կարապետյանի եւ նրա կառավարության հետ։ Դա կոնկրետ ինձ համար եւ կարծում եմ մեր ողջ ժողովրդի համար շատ կարևոր գնահատական է, որտեղ հարգելի ակադեմիկոսը որ աշխարհում շատ բան է տեսել, շատ բան գիտի եւ խոսում է իր ժողովրդի հետ, նա ասում է, որ սա դրական է, դա ամրացնում է այդ սպասումը։ Երկրորդ բանը, գնահատականը, որ նա տվեց, նա փաստորեն խորհուրդ տվեց, թե ինչ է պետք անել։ Եվ զարմանալի էր, նա ասեց այն բանը, ինչ որ կատարել է ինքը իր կյանքում, Նովոսիբիրսկի, ուրեմն, բաժինը ստեղծելով ակադեմիայի։ Նա ասեց, պետք է գտնել 11 ամենաբարձրակարգ հայերին աշխարհում և նրանց տալ կոնկրետ բնագավառներ, ծրագրեր, խոշոր ծրագրեր։ Այդ 11 հայը Հանրապետությունը ոտքի կկանգնացնեն։ Սա նույնն է, ինչ որ մենք անում ենք վերջին տարիներին, մենք լսել ենք Հայք ծրագիր, Հոգևոր Հայաստան ծրագիր եւ այլ եւ այլ, մտավորականությունը, այսինքն այդ բոլոր ծրագրերը ի՞նչն է միացնում։ Հայության ամբողջականացումը հայկականության հողի վրա։ Ակադեմիկոս Աղամբեկյանը այդ ասեց իր լեզվով։ Նա ասեց, հիմա հայությունը պետք է ամբողջականա, 11-ը պայմանական թիվ է, չնայած շատ կարևոր թիվ, դա ամենամեծ թիվն է, այսպես կառավարելիությունը համակարգում պահպանելու, էլի, այսինքն 11-ից ավելը միշտ դժվար է, ոնց որ ասած, պահպանել, դժվարություններ առաջանում, ասեց 11 հայք թեք եւ նշանակեք, այսինքն հայությունը պետք է ամբողջականա, իսկ մենք նախապատրաստում ենք հոգեվոր Հայաստանը կոչ արել, որ ուրեմն հոկտեմբերի վերջ, նոյեմբերի սկիզբ նախապատրաստեք հայության խորհրդաժողով։ Բոլոր այսպես ազդեցիկ ներկայացուցիչները հավաքվեն, որոշեն ինչ ենք անում Հայաստանի, ներառյալ Արցախ եւ հայության հետ։ Հայությունը որպես մի ամբողջականություն, մի երկիր, մի հայք, աստորեն։ Հիմա սա մեր կարևորագույն ճանապարհն է։ Մեր ամբողջ միտքը այդ ուղղությամբ էր աշխատում եւ ակադեմիկոսը եկավ ասեց՝ դա է ճանապարհը, եւ երկրորդը ասեց՝ Կարեն Կարապետյանը դա կանի։ Եվ երրորդ հարցը, որ նրան տվեցին, իսկ Սերժ Սարգսյանին ինչ է խորհուրդ տվել, նա ասաց, որ այս խորհուրդը տարիներ առաջ տվել է Սերժ Սարգսյանին, իսկ հիմա մի խորհուրդ ունի նրան տալու՝ անմիջապես հեռանալ։ Սա նույնպես ֆունդամենտալ գնահատական է, որովհետեւ Սերժ Սարգսյանը ցույց տվեց, որ նա ոչինչ չի կարող անի երկրում վիճակը փոխելու համար, միակ բանը, որ նա կարող է անել, այլ արճակատման համար նոր հնարավորություններ ստեղծելով։ Ինձ հետաքրում է մեկ հարց եւ բոլորիս, նա այդ հասկանալով է անում, թե առանց հասկանալու։ Նա հասկանում է, որ արճակատումը ավելացնում է եւ քաոսի համար նախադրյալ է ստեղծում։ Իսկ եթե նա դա հասկանում է, նա հասկանում է արդյոք, որ առաջի թիրախը այդ քաոսի ինքն է դառնալու։ Ինչպես դարձան շատ-շատ ուրիշները, որոնք նույնպես տարբեր գործարքների մեջ էին, եւ ինձ թվում էր, որ երբ որ մեկը ուժեղ քերիներից աշխարի երաշխիք է տալիս, կարող ես կատարել նրա ասածը հանձնարականները եւ դու երաշխավորված ես։ Բացարձակապես այդպես չի։ Նա հիմա հանրապետությունում քաոս է սերմանում, ինչ արժեր, ուրեմն ամբողջ հանրապետությունը սպասման մեջ էր դրված, այդ ուրեմն ամնիստիայի հետ կապված, եւ մեկ էլ վերցնում է մի շարք մարդկանց, ուրեմն շեմը, այդ ներկայացված մեղադրանքների կտրուկ բարձրացնում է։ Այսինքն այդ ճշնամանք քարճակատումը ավելացնում ես, որ ի՞նչ անես։ Բոլոր քայլերը, որ արել էին, մեկը ասացի, ուրեմն այդ նշանակումներն են, երկրորդը ընտրությունները, անցան խայտ, ասենք թե դու ցույց տվեցիր, որ հանրապետականը լրիվ իր ձեռքում է պահում, ժողովուրդ ամբողջը մեր ձեռքում է, ոչ մի փոփոխություն չսպասեք, թալանել ենք, այդպես էլ թալանելու ենք, այս ազդանշանը ինչի է սուղարկում։
maksimal ազգային համաձայնության շրջանակում կատարեր այդ բաները։ Հենա Գյումրիում ասում են մի ուրեմն մարդկանց մի շրջանակ կար մեկի ղեկավարությամբ, որոնք հազարավոր մարդկանց տվեցին բնակարաններ, ակցիաներ էին կազմակերպում, փող հավաքում եւ տնակներից հանում։ Եթե այդ մարդկանցով կազմակերպեի, դրանց շուրջ հավաքեր բոլոր կուսակցություններին, եւ տենց մի շրջանակ ստեղծեր, ցույց տալ ազգային համերաշխություն, միասնություն, փոփոխություն, սա էր ճանապարհը։ Դու ինչ ես ցույց տալիս։ Ուրեմն սա է, այսպիսին է վիճակը։ Ժողովրդին դրել են մի վիճակում, որ հացի համար մարդը պետք է ամեն օր պայքարի, եւ եթե ես համակարգի ներկայացուցիչ գալիս եմ եւ ասում եմ. Մարիամը չընտրեցիք, սոված եք մնալու, իմ մեջքը Մարիամն է։ Պարզ է, որ բարդիկ, որ հացի վրա դողում են, գնալու են դա, այսօր ցույց տվեց դա, ամբողջ հանրապետության այդ համակարգերով ծածկել ենք եւ փոփոխության չսպասեք, սա է լինելու։ Դու ոչնչացնում ես երկիրը եւ ատելությունն ես բարձրացնում, մարդիկ մի կողմից ճար չունեն, մյուս կողմից ատելությունը բարձրացած արդեն չգիտեն հետդ ինչ անեն, ու դու կարծում ես, որ Սասնա ծրերը վերջին միջադեպն էր։ Էսպիսի բան, էսպիսի մտածելակերպ, էսպիսի մոտեցումներ, վերջի բանն էլ արճակատում ավելացնելու, երբ որ Կարեն Կարապետյանին առաջարկում են հանրապետական դառնալ, որ ժողովրդին ոչ մի հույս չունենա։ Կարեն Կարապետյանն էլ է հանրապետական, հուսակցությունն էլ է հանրապետական, այսինքն մի բան է, որը միայն կորզում է, ոչնչացնում է, ոչ մի ստեղծելու բան չունի։ Սա բացարձակ անընդունելի ճանապարհ է, եւ նորից եմ կրկնում Սերժ Սարգսյանին եւ հանրապետական հուսակցությանը, թող հստակ իմանա, ուրեմն, որ այդ փոթորիկը, որ նրանք ձևավորում են, անկախ նրանից հասկանում են թե ոչ, հանձնարականները, որ կատարում են այդ նշանակումները, այդ բաները, այդ խստացումները, այդ ստորությունները կատարելով, թող իմանան, դա հարվածելու է հանրապետությանը, բայց առաջի հերթին իրենց։ Սա մի կողմն է, եւ մյուս կողմը արդեն վերաբերում է լրիվ ուրիշ հասցեատերերի, վերաբերում է մեր ժողովրդին, վերաբերում է պատասխանատու գործող բոլոր մարդկանց, հայ մտավորականությանը, որ ուրեմն հավաքվել էր այստեղ, գործում էր հայության ամբողջական մտավորականությանը, որը Սերժ Թանգյան եւ մյուսները, որ դիմեցին ուրեմն այդ հայտնի նամակով արդարացիությունը երկիր վերադարձնելու հենասյուներից մեկն է, ուրեմն այստեղ Հասմիկ Պապյանը, որը ուրեմն բարձրացրեց հարցը, թե ինչ են անում հերոստատեսությամբ, հերոստատությունը դարձել է զանգվածային ոչնչացման հիմնական գործիք, եւ այսօր այն մարդիկ, ովքեր տնորինել են այդ պրոցեսը, այսօր նրանց ձեռք է տվում ասելով, թե արեք, այսինքն Սերժ Սարգսյանը փոթորիկ է ցանում երկրում, եւ կրկնում եմ նորից, եթե նա ուրեմն ուղակի պրոբլեմ ունի, որ չի կարողանում դիմակայել այդ բաներին կամ չի հասկանում, այստեղ խոսելու բան կա, փորձենք բացատրել ինչի չեն հասկանում, փորձենք աջակցել, եթե չեն կարողանում դիմակայել, բայց եթե սա ուրեմն միտումնավոր է անում, ուրեմն աշխարի ամենակարճատես մարդն է, ես չեմ ասում երկիր ժողովուրդ, չի հետարկում նրան, ես ասում եմ այն, ինչ որ ինքը ներկայացնում է որպես Սերժ Սարգսյան, ամենամեծ թիրախն է իրան դարձնում, եւ մեզ կոմից ասացի, մեր ժողովուրդը այդ ուժերը, այդ պետավորականությունը, որ պատրաստական է եւ ոտքի է կանել գործելու, ժողովրդից շատերը հոգնած են, շատերը վախեցած են, այս պահերը կան, բայց հենց որ այդ ամբողջը ոտքի կանեց եւ սկսեց գործել, ապա ամբողջ ժողովուրդը հավաքվելու է եւ հենարանը լինելու ցանկացած ուժի, դա լինի քաղաքական ուժ, դա լինի պետական կառավարման մարմին, որ իրան ադեկվատ է պահում, ամբողջականելու է թե Հայաստանն ու Արցախը նրա շուրջ, թե հայությունը։ Ուրեմն մեզ պետք է տեսնել մարդկանց, որ այդ պրոցեսը տանում են, այսօր մենք տեսնում ենք մտավորականությանը, որ այդ բանը տանում է, եւ երկրորդը, մենք տեսնում ենք Հայաստանում եւ Սփյուռքում երկու տեղերը մտավորականության ասելով խոշոր մասնագետներ տարբեր ոլորտների, այդ 11-ը իրենց մեջ ներառող, այդ 11-ը պետք է ուրեմն ձևավորվի, նշանակվի մոտակա ժամանակներում, եւ հարց է նույն Կարեն Կարապետյանին, քեզ ասեց Ակադեմիկոս Աղամբեկյանը նաեւ, որ դա է պետք, ասում էր ամբողջ մտավորականությունը, որ դա է պետք, մեր ժողովուրդը այդ սպասման մեջ է, եթե գնում ես այդ ճանապարհով, դա է լինելու հայության ժողովրդական վստահության կառավարությունը եւ հայությունը համախմբված, սա է ուղին, որը պետք է անցնենք։ Պարոն Անչանի, չեք կարծում նույն Կարեն Կարապետյանն ունի բացարձակ ազատություն այդ գործողություններն իրականացնելու, թե թեպետ նա հիմա հանրապետական չէ, այնուամենայնիվ այդ նույն թիմի, նույն օլիգարխիայի ինչ որ մաս է կազմում, եւ նրա գործողությունները այդ առումով բացարձակ ազատ չեն կարող։ Բացարձակ ազատություն չունի
ոչ ոք այսօրվա աշխարհում այդ թվում նաև Կարեն Կարապետյանը խնդիրը նա է թե իր ներքին որոշումը որն է որ իրան բազմաթիվ սահմանափակումներ կան բազմաթիվ ուժեր են ներառված որ տարբերները հետո խոսում են փորձում են օգտագործել իրենց դպատակներով այս ամենը կա բայց խնդիրը նա է իր ներքին վճռականությունը ինչպիսին է եթե նա ընտրել է ժողովուրդը Եվ Հայաստանը, ավելի ճիշտ հայկը, այսինքն ամբողջական հայությունը, եթե ընտրել է այդ ճանապարհը, անկասկած նա հաջողություն է ունենալ։